Հարգելի հետևորդներ, ողջունում եմ բոլորին, ձեզ հետ Խաչիկն է։ Այսօր պատրաստելու եմ հայկական ավանդական լոլիկով ձվածեղ և կիսվեմ ձեզ հետ բաղադրատոմսով։ Մինչ այդ չենք մոռանում բաժանորդագրվել իմալիքին, սեղմել զանգակին, որպեսզի տեսնեք իմ նոր տեսանյութերը առաջինը, և սեղմել լայք։ Շնորհակալություն, դե ինչ անցնենք գործի։ Ձվածեղի համար մեզ անհրաժեշտ է իհարկե ձու, փակած լոլիկ, ասեմ, որ նաև կարող եք վերցնել կամ սովորական լոլիկը, կամ լոլիկը սեփական հյութի մեջ։ Մեզ անհրաժեշտ է կանաչ պղպեղ և սող, ինչպես նաև սև պղպեղ և կարագ։ Առաջնահերթ կտրատում ենք սողը, սկզբում կիսալուսնաձև, որից հետո բաժանում ենք երկու մասի, այսպես։ Պղպեղը կբաժանենք երկու մասի և կկտրատենք կիսալուսնաձև։ Դե ինչ, անցնում ենք կրակի մոտ, պատրաստվող թավայի մեջ կդնենք կարագը։ Եվ կավելացնենք սողը։ Սողը պետք է մի փոքր փափկի։ Կտապակենք 5-6 րոպե։ Որից հետո կավելացնենք սև պղպեղը և կտապակենք ևս 2-3 րոպե։ Երբ սոխը մի փոքր փափկի, կավելացնենք լոլիկը։ Այսպես մի թեթև կխառնենք և միանգամից կավելացնենք պղպեղը։ Նորից մի փոքր խառնում ենք, կրակը իջեցնում ենք մինիմալի և եփում ենք զանգվածը 15-20 րոպե։ Իհարկե պարբերաբար խառնելով այսպես։ Փակում ենք կափարիչով մոտ 20 րոպե անց ավելացնում ենք ձուն, ասեմ, որ ձվածեղին ես աղջեմ ավելացնելու, քանի որ լոլիկը, որ ես օգտագործել եմ, փակած է և պարունակում է բավականաչափ քանակությամբ աղ։ Ձուն ավելացնելուց հետո այսպես լավ խառնում ենք, դանում ենք շատ արագ, պետք է ստանանք միասեր զանգված։ Ահա այսպիսի տեսք ունենա ձվածեղը 1 րոպե խառնելուց հետո, այժմ կփակենք կափարիչով և կեփենք 1-2 րոպե։ Վերջ, անջատում ենք կրակը, ձվածեղը պատրաստ է, ահա այսպիսի թանձրություն պետք է ունենա ձվածեղը, դե ինչ, այսօր էլ այսքանը, կարծում եմ բաղադրատոմսը և պատրաստելու ձևը ձեզ դուր եկավ, եթե դա այդպես է, ապա դուք էլ պատրաստեք և գրեք ձեր կարծիքները մեկնաբանություններում։ Ձեզ հետ ինչպես միշտ Խաչիկն էր, բարի ախորժակ և մինչ նոր հանդիպում։